վիրավորում ստանալը համատարի չէ այն ցավի հետ, որ զգում ես ընկերներիդ կորցնելիս։ Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտի ուսանողներ Ինեսա Շավերձյանին և Ազնավուր Միքայելյանին հայրենիքի պաշտպաններին օգնելու բուժելու ձգտումը բերել է կուրորտաբանության և ֆիզիկական բժշկության գիտահետազոտական ինստիտուտ։ Նրանք դեռ երկրորդ կուրսում էին սովորում, բայց աշխատանքի են անցել որպես կամավորներ։ Ամեն օր աշխատանքի են գալիս և մեծ սիրով և օգնում մեր տղաներին վերականգնողական բուժում ստանալ, ասում է Ինեսան, հավելելով իրենց բուհից բազմաթիվ ուսանողների է ճանաչում, որոնք որպես կամավոր աշխատում են տարբեր բուժ հաստատություններում։ Հայրենիքի պաշտպանների հետ աշխատելը մի տեսակ տարբերվում է մյուսների հետ տարվող աշխատանքից, ասում է Ազնավուրը։ Գիտեք, ես չեմ չափազանցացնի, եթե ասեմ, տղաները իրոք տարբերվում են մյուսներից, ավելի կամային են։ Միշտ ասում են, ցավին կդիմանանք, միայն թե շուտ կազդուրվենք և վերադառնանք ծառայությունը շարունակելու։ Կան տղաներ, որոնք թեև ծանր վնասվածքներ են ստացել, բայց չեն կոտրվել, ասում են, ինչ վարժություն պետք է կանենք, ինչքան պետք է ցավին կդիմանանք, միայն թե այնպես արեք, որ օր առաջ կազդուրվենք, պտի գնանք զինծառայությունը շարունակելու։ Այդ քաջերից մեկը 20-ամյա Մուրադն է։ Մուրադ Սողայանը, որը մասնակցել է Մատաղիսի և Մարտակերտի մարտերին, հոկտեմբերի 25-ին է վիրավորում ստացել թշնամու արձակած 120 մմ ականանետի արգից։ Երկու ոտքերի շրջանում վիրավորում ստանալուց հետո նրան տեղափոխել են Մարտակերտի հոսպիտալ։ Հիմա կուրորտաբանության և ֆիզիկական բժշկության գիտահետազոտական ինստիտուտում Մուրադը շարունակում է վերականգնողական բուժում ստանալ։ Պատերազմի մասին խոսելիս նա խոժորվում է, ասում է, իր վիրավորում ստանալը համատարի չեն այն ցավի հետ, որը զգացել է ընկերներին կորցնելիս։ Ֆիզիկական ցավը միշտ ստորադասվում է հոգու ցավի առաջ։ Մուրադը դժվարանում է ասել, թե ռազմիդաշտում քանի հայորդի է զոհվել իր աչքի առաջ։ Նրանք շատ էին, նրանց տիվը հիշել չեմ կարող, հերոսները շատ էին, հագիշ պատասխանում է Մուրադը։ Նա դժվարանում է շարունակել խոսել պատերազմի ու իր ընկերների կորստի մասին, այն հայրենի հողի կորստի մասին, որոնք ինքն ու իր ընկերները արյան կյանքի գնով են պահել։ Մուրադը ասում է, պատերազմը իրեն սովորեցրեց գնահատել կյանքը ու դրան նայել ճիշտ տեսանկյունից։ Մարդու համար կյանքը թանկ է իր հարազատներով։ Պատերազմի ընթացքում այո, վախ կար, բայց վախը կյանք կորցնելու վտանգից չէր, այլ հարազատ մարդկանց այլևս չտեսնելու մտքից, բացատրում է Մուրադը։ Հարցին, դուք հայ զինվորին պարտված համարում եք, Մուրադը վստահորեն ցասումով, քաջին հատուկ բարկության տոնով պատասխանում է, ոչ, հայ զինվորը հաղթած է ու մինչ օրս հաղթում է։ Մուրադի պարտադիր զինծառայության 2 տարին լրացել է հունվարի 10-ին։ Նա ափսոսում է, որ զինծառայության վերջին մի քանի ամիսը չկարողացավ շարունակել, քանի որ բուժում էր ստանում, ապա հավելում, իրավիճակը այսպես մնալ չի կարող, ինքը կռվել է, տեսել է մեր քաջերը ինչպես են կռվում, հետևաբար վստահ է, հայերը կարողանալու են պատմական արդարությունը վերականգնել։ 20-ամյա հերոսի աչքերում հիմա միախառնված ձուլված են թախիծ է, ցասումը ու հավատը։ Անկախ իր տեսած ցավից ու արհավիքի օրերում ապրելու փաստից, հավատը ապագայի նկատմամբ ապագան կերտելու տենչը չի սառել 20-ամյա հերոսի մեջ, ապաքինվելուց հետո շարունակելու է ուսումը Երևանի պետական համալսարանում և իրականացնելու է բոլոր այն նպատակները, որը ունի և հիշեցնում։ Ինքը, իր նման բազմաթիվ տղաներ, միշտ պատրաստ են պաշտպանել հայրենիքը։ Կասկածի տակ է ամեն ինչ, անգամ հայկական արյունը, միայն թե կասկածից դուրս բերվի Պուտինը։ ՀՀԿ խմբակցության նախկին ղեկավար Վահրամ Բաղդասարյանը հայտարարում է, որ եթե այսքանից հետո հայ ժողովուրդը դուրս չգա փողոցներ Նիկոլ Փաշինյանի դեմ, ապա արդեն պետք է կասկածել ժողովրդի հայկական արյան վրա։ Հասանք, ինչպես ասում են, Վահրամ Բաղդասարյանի մոտ կասկածներ են առաջանում հայ ժողովրդի արյան հայկականության առնչությամբ։ Գենետիկայի մասնագետները իհարկե հնարավոր է մասնագիտական հետաքրքիր պատասխաններ գտնեն Վահրամ Բաղդասարյանի և ընդհանրապես հայ ժողովրդի հայկական արյան վրա կասկածողների համար։ Քաղաքական մակարդակում հարցի պատասխանը ավելի պարզ է։ Հայ ժողովուրդը թերևս վաղուց դուրս եկած կլիներ Հայաստանում քաղաքական և իշխանական փոփոխության պահանջով։ Եթե նոյեմբերի 9-ի գիշերվանից փողոցում չհայտնվեին մարդիկ, որոնք խուլիգանությամբ դրեցին քաղաքական մի այսպես ասած պայքարի հիմք, որի խորքային նպատակը թերևս հենց Հայաստանում ժողովրդական պայքարի որևէ հնարավորություն դուրս չտալն էր։
Դրա համար պետք էր, որ առաջին պլան գար նախկին կառավարող համակարգը իր հանդեպ հանրային մեծ անվստահության պայմաններում և պետք էր սկսել խուլիգանությամբ։ Այդ ամենն էլ բնականաբար պետք էր Ռուսաստանի Դաշնությանը, որ անվերապահ լոյալությամբ է աչքի ընկնում նոյեմբերի 9-ի գիշերվանից Երևանի փողոցներում ծավալված պայքարը, որ նոր տարվա տոներից հետո պայքարող սուբյեկտները տեղափոխվել են մարզեր, Երևանում մատնվելով անհաջողության։ Մարզերում էլ գոնե առայժմ նրանք չեն արժանանում հանրային վստահության, ինչն էլ առաջացնում է հայկական արյան հետ կապված կասկածներ։ Այն դեպքում, երբ հայ ժողովուրդը պարզապես մեղմ ասած կասկածներ ունի ներքաղաքական պայքար կոչվածի հայկական նպատակների լինել չլինելու առնչությամբ, կամ գուցե ունի ոչ թե կասկած, այլ համոզում, որ այդ պայքարում չկան հայկական նպատակներ։ Հայրենիքի փրկությունը հայկական նպատակ չէ, որովհետև այն արդեն ավելի քան քառորդ դար պարզապես հայկական ընդդիմության մի մեծ պաստառ է։ Հայկական նպատակի ցուցիչը պետք է լինի իշխանապողության և անձնապողության փոխարեն, կամ դրանից բացի Հայաստանի պարտադրված խաղաղությանը առնչվող որոշակի պայմանների փոփոխության շուրջ առարկայական քննարկում։ Դրանք չկան, ավելին, կան հավաստիացումներ Ռուսաստանին, որ ըստ էության որևէ բան չի դրվելու կասկածի տակ։ Կասկածների տակ փաստորեն կդրվի միայն հայ ժողովրդի հայկական արյունը։ Դա կգոհացնի նաև Ռուսաստանին։ Պատասխանատվությունը պետք է թողնել բացառապես հայ ժողովրդի վրա և ազատել Ռուսաստանին իր դաշնակից ու բարեկամ ժողովրդի ողբերգական պարտության համար պատասխանատվությունից։Հայ ժողովուրդը սպասում է, դեռ սպասում է։ Եթե այսպես շարունակվի, մենք 17 կուսակցությունների միջոցով եւս մեկ անգամ կպարտվենք, եւ այս անգամ վերջնական։ Ինչ ենք մենք անում պատերազմից հետո երկիրն ու տնտեսությունը զարգացնելու համար։ Ոչինչ, ոչինչ չենք անում, քանի որ շարունակ պաշտպանվում ենք 17 կուսակցությունների հարձակումից։ Իսկ միգուցե սա հենց Ալիևի պլանի մի մասն է, որ կա։ Ադրբեջանն ու Թուրքիան միասին զորավարժությունների են նախապատրաստվում, իսկ Հայաստանում իշխանությունն ու ժողովուրդը ընդդիմություն կոչվածի հետ կամ դեմ վաղուց է զորավարժություններ անցկացնում։ Զավեշտ է, գուցե ծիծաղելի, բայց սա սարսափելի է։ Սարսափելի է տեսնել օրեցօր հզորացող Ադրբեջանի ֆոնին պառակտվող ու ոչնչացող Հայաստանի անօգնական պատկերը։ Զավեշտը կայանում է նաև նրանում, որ բոլորը խորհրդատու են, իսկ գործելու պահին չատին կաղ է, չալոն քոռ է, մատին տկար, և առհասարակ, որ այսպես շարունակվի, ոչ զանգակատուն կունենանք, ոչ էլ զանգ կախելու կարիք։ Դեռ հայտարարված չեն առաջիկա արտախորհրդարանական ընտրությունների մեկնարկը, իսկ 17 կուսակցությունները ճեղքելով հավաքված ու բարկացած ժողովրդի բազմությունը խցկվում են մարզային ակումբներ մի քանի անհասկանալի անձանց համար քարոզ անցկացնելու, իսկ քարոզը բնականաբար ոչ մի աղերս չունի երկրի զարգացման հետ։ Նրանք բաց տեքստով ամենուր առաջարկում են երկրի կործանման քարտեզը։ Սմբատ Ղահրամանյանն իր Facebook-ի էջում գրել է. «Մենք պարտվեցինք այն ժամանակ, երբ օբյեկտիվորեն աղքատը ատեց հարուստին, որովհետև ի տարբերություն հարուստի աղքատը 24 ժամ աշխատում էր ընտանիքի տարական կարիքները հոգալու համար, և այսպես էլ երբեք չէր կարողանում պահել իր տունը, իսկ հարուստը գործնականում անում էր այն, ինչ ուզում էր, գնում էր այն, ինչ ցանկանում էր, ապրում էր ինչպես երազում էր. Մենք պարտվեցինք ճչացող սոցիալական անարդարությանը, համատարած անհավասարությանը և անմարդկային անտարբերությանը»։ Facebook-ի օգտատերերից մեկը գրել է. «Օր կա, որ տարի արժե, տարի կա, օր էլ չարժե»։ Այսօր Հայաստանը գտնվում է հետպատերազմյան և դեռ համաճարակային ծանր ճգնաժամի մեջ։ Մեզնից յուրաքանչյուրից է կախված այդ ճգնաժամի հաղթահարումը։ Կառավարությունները կգան ու կգնան, քաղաքականությունները կլինեն ու չեն լինի, մարդիկ կմահանան ու կծնվեն, իսկ Հայաստանը հավերժ պիտի մնա։ Մարդն իր մահից հետո իր զավակներին անուն է թողնում. «Ես իմ անունը կթողնեմ հայրենիքիս, իսկ հայրենիքս զավակներիս»։ Շատ լավ հարթակ է Facebook-ը, սակայն այս հարթակն էլ, ինչպես համացանցի մնացած հարթակները, դանակի է նման։ Դրանով կարող ես հաց կիսել, կարող ես մարդ սպանել։ Մենք հայերս առանց բացառության լավն ենք, բոլորս լավն ենք, բոլորս հայ ենք, բոլորս մեր հայրենիքը սիրում ենք, ով սփյուռքում է, կարոտում է։ Հայաստանը մեր երկիրն է, մեր տունն է, մեր ծնողն ու երեխան է։ Երբ մեր երեխան սխալ բան է անում, մենք նրանից չենք հրաժարվում, այլ օգնում ենք շտկել սխալը։ Մեր երկիրը այսօր վիրավոր է, ու վերքերն էլ շատ խորն են։ Այդ վերքերը, որպեսզի բուժվեն, 12 միլիոն վիրակապ է հարկավոր, իսկ դա անհնար չէ, չէ որ մենք հենց այդքան վիրակապ էլ ունենք։ Մեր օրը պետք է տարի արժենա, քանի որ մենք այսօր ապրում ենք իրենց կյանքը հայրենիքին զոհաբերած հերոսների շնորհիվ,
եւ բարձենք նրանց։ Կարևոր է կյանքի ամեն մի վայրկյանը այն հանկարծակի հեռանալու տհաճ սովորություն ունի։ Իսկ ահա Փայլակուրուսյանն այսօր ներկայացել է բաց նամակով։ Բաց նամակ օրենսդիր եւ գործադիր մարմիններին։ Անթույլատրելի եմ համարում ՀՌՀ-ի կողմից քրեաոլի գարխիկ կուսակցությունների հերոստալիքներին նոր արտոնագիր տրամադրելու։ Սա հակա ժողովրդական քայլ էր, որն ուղեկցվում էր ընդդեմ ժողովրդի։ Պարունակ, կներեք, ինչ է դուք քույր եք, թե չեք հիշում, որ նրանք 22+ տարի ունենալով իրենց հոր անձնական դուքյանի նման լափարոշ բառապաշարներով մեդիա դաշտ կարողացել են բոլոր համապետական ընտրությունների, երկրի տնտեսության եւ տարբեր ոլորտներում առավելություններ ունենալ իրենց մրցակիցների նկատմամբ։ Ինչ է սա։ Սա էլ հո ԲԴԽ սահմանադրական դատարան կամ դատա իրավական համակարգի ոլորտը չէր, որ արդեն չգիտեմ, հայտնում եմ ձեզ, եթե այս ուղղությամբ համապատասխան միջոցներ չձեռնարկեք, ապա նրանք իրենց հակաժողովրդական ապատեղեկատվություններով երկիրն էլ ավելի կապակայունացնեն։ Ուշքի եկեք, հետո ուշ է լինելու։ Առանց այն էլ ժողովրդի դարդն ու ցավը շատացել է։ Խնդրում եմ լուծարել հեռուստատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովը։ Միևնույնն է, մենք ժողովուրդն է տերը իր երկրի, առաջ Աստված։ Ազերիները Վահագն Հովակիմյանին թաղել են որպես շեխիվի։ Որ պատերազմը սկսվեց, 20-ամյա Վահագն Հովակիմյանը 1 տարի 3 ամսվա ժամկետային զինծառայող էր։ Այդ ընթացքում 1 անգամ էր տուն գնացել անցյալ գարնանը, իսկ սեպտեմբերի 17-ին ծնողները նրան տեսան վերջին անգամ Մատաղիսի զորամասում։ Համավարակի պատճառով այցելությունները արգելված էին։ Հայրը, Հրաչյան, որ Ռուսաստանից էր եկել եւ վաղուց որդուն չէր տեսե, մի կերպ համոզել էր ժամանատարին, որ թույլ տա մի քանի ժամով տեսակցել որդուն։ Դա նրանց վերջին հանդիպումը եղավ, ու հետո արդեն ընտանիքը հաճախ է հիշում այդ օրը։ Մատաղիսը Վահագնի համար ճակատագրական տեղ էր, որտեղ նա ձգտում էր ու հասավ, չնայած մի անտեսանելի ձեռք կարծես անընդհատ հետ քաշեր նրան։ Զորակոչի ժամանակ առողջական խնդիրների պատճառով ուզում էին տարկետում տալ, բայց Վահագը մտավ զինկոմի մոտ ու հրաժարվեց տարկետման իրավունքից։ Երևանում էլ վիճակահանության ժամանակ թուղթը ձեռքից արկղը ընկավ։ Կարող էր ուրիշ թուղթ վերցնել, բայց նա կրկին նույնը հանեց, իր թուղթը, վրան սևով Մատաղիս։ Ծնողները պատմում են, որ սկզբում տխրել էր, քանի որ ամենադաժան բարքերով զորամասերից մեկն էր, Մատաղիսը, բայց հետո նույնիսկ հպարտանում էր Վահագը, որ ինքը Մատաղիսի դիրքը պահող զինվոր է։ Մատաղիսի դիրքը պահելը պատիվ է, ասել է նա։ Մնացին մենակ ձորի բերանին։ Սեպտեմբերի 27-ին առավոտյան 7:20 տնեցիները բացում են Facebook-ը ու տեսնում լայնածավալ հարձակում Արցախի վրա։ Առաջին հարվածը Թալիշ Մատաղիս ուղությամբ։ Նրանք վերցրեցին իրենց վրա։ Հանկարծակի դիվերսիոն հարձակում եղավ Մատաղիսի դիրքի վրա։ Թուրքը մտավ դիրք, մտավ խրամատ, մտավ զորամաս։ Զինվորների անվտանգությունը ապահովելու նպատակով նահանջելու հրաման տրվեց։ Երեխեքը գիշերվա կեսին անտառներով հետ փախան։ Կապը Վահագի հետ առժամանակ խզվեց։ Վահագին տեղափոխեցին այլ դիրք՝ Մարտակերտը ու Հարակից գյուղերը, Ստեփանակերտի ճամփան հսկող 530-րդ բարձունքը։ 3 հրամանատարներ էին այնտեղ զոհվել, 4-ին չուարկեցին։ Խառը վիճակ էր արդեն։ Օգնության եկած կամավորների շատերը հեռացան, դիրքը թողնելով 18-20 տարեկաններին։ Նրանք մնացին մենակ։ 530-րդ բարձունքից իջնող ձորի բերանին կանգնած, ոչ երկար, ոչ մուտք։ Պաշտպանական գծի մեջտեղում մոբն ու կամավորներն էին, ու այստեղ էր սպասվում հարձակումը, բայց հակառակորդը խփել է ձորի ձախ ափից։ 7 հոգի նրանց տվում Վահագը, Ազնիվը, Արսենը, Արգիշտին, Վարդանը, առավոտյան 6:10 ընդունել են մարտը։ Սկսվել է արկերի տեղատարապ, ավիացիա հրետանի։ Վահագը, որ դասակի հրամանատարն էր, կռվել է 5 զենքից, մեկը դրել, մյուսով է կրակել։ Հավերժ փառք է տղաներին։ Հենց սկզբից մի քանի հոգի վիրավորվել են, Արսենն է զոհվել, հետո եկել է հրաման նահանջել, հանել միայն վիրավորներին, դիերին թողնել։ Դիերի վրա շատ ժամանակ է գնում։ Ազնիվին, 18 տարեկան տղային, որ Վահագից 20 մետր աջ ոտկերից ծանր վիրավոր արնական պարկած էր, զենք են տվել, որ պաշտպանի իրեն։ Ազնիվը խնդրել, ասել է ինձ իջեցրեք, բայց տղաները չեն կարողացել իջեցնել, զենքը թողել են մոտը, գնացել են։ Նրանց սպանել է թշնամին, ողնաշարից ու գլխին գրակելով։ Անանուն այդ բարձունք հայկական զինվորական համազգեստով, թևերին կարմիր ժապավեններ կապած, Վահագը չի իջել դիրքից։ Ընկերներին ասել է ապահով իջեք, ես ձեզ կպահեմ, մեկը պետք է պահի, թե չէ։ Ասում են խրամատում արդեն դեմ առ դեմ հանդիպել է ազերիներին,
վիրավոր, մի ոտքը կտրված, մարտի է բռնվել ու վերջում նռնակով պայթեցրել է իրեն, որ գերի չընկնի։ Հոկտեմբերի 13-ն էր։ Մահից 3 օր առաջ կարողացել է զանգել քույրիկին, ծնունդը շնորհավորել, մորն էր Անժելային ասել է. «Ձեզ լավ պահեք, լավ եղեք» ու անջատել է հեռախոսը։ Այդ պահին լաց է զգացել մայրը նրա ձայնում։ Տղաս հեկեկում էր, թեև լացող չէր, գիտեր ինչ է լինելու։ Ասել է մայրը Անժելան, իսկ հայրը Հրաչյան հողարկավորության ժամանակ ասել է. «Ճիշտ ապրել է, ճիշտ ծառայել է և ճիշտ զոհվել է, բայց շատ ավելի ուշ. 3 ամիս է փնտրել նրա մարմինը»։ Վագի մահվան լուրը հարազատները ստացել են հոկտեմբերի 18-ին նրա ընկերներից ու սկսվել են ընտանիքի ամենածանր օրերը։ Հիվանդանոցներում, մորգերում, անարդյուն փնտրտուքից հետո հայրը որոշել է գնալ արդեն ադրբեջանական ուժերի ձեռքին գտնվող այն բարձունքը, որտեղ զոհվել էր որդին։ Նրան դիմավորել են զենքով, թույլ են տվել, որ գնա ձորի բերան, նույնիսկ տեղն են ցույց տվել, թե որտեղ կարող է դի լինել թաղված։ Հայրը փորել և զինվորական սապոգ է տեսել, հանել է գլուխը կտրած, թևը պոկած մարմին։ Ազերներն էլ իրեն ասել են՝ «Դին վերցրու ու գնա, թե չէ քեզ էլ ենք այսպես անելու»։ Վերցրել ու գնացել է, հետո պարզվել Արսենի մարմինն էր։ Հրաչյան զանգել է Արսենի քերուն, ասել է՝ «Ձեր դին բերել եմ»։ Մի քանի օրից կրկին գնացել է բարձունք, այս անգամ եղբայրներով։ Հայկական կողմի հետ պլան են մշակել, կապ են տվել ադրբեջանցիներին, ասել են՝ «Մենք ձերոնցից մի դիակ ունենք, թողեք ես մարդը գա, իր որդուն գտնի, ձեր դիակը տանք ձեզ»։ Են կողմից պատասխանել են՝ «Մեկը չեք տալու, երկուսն եք տալու, որ թողենք մտնեք»։ Մերոնք դեմ չեն եղել, բայց իրենք էլ պայման են դրել՝ «Երկուսը տանք, փոխարենը 3 դի տվեք»։ Այսպես էլ բարիշեցին, սակարկության ավարտին դիակները տվին առան ու Վահագի հայրը նորից մտավ Բաղձալի բարձունքի տարածք։ Նրան մոտեցրել են առանց զենքի մայոր գնդապետ զինվոր թարգմանիչ մի մեծ խմբով, ասել են՝ «Էս ամբողջը մեր տարածքն է, ձեզ զինվորը պետք, զինվոր ենք տալիս, բահ է պետք, բահ ենք տալիս, պետք է մենք էլ ձեզ հետ կգանք, կօգնենք ամեն ինչով, փտրեք ու գտեք ձեր երեխուն, մենակ թե մինի վրա չպայթեք, ամբողջ օրը ձեր տրամադրության տակ է»։ Ռուսերեն են խոսել ադրբեջանցիները, նրանցից մեկը ասել է՝ «Գիտեք, մեզ հաճելի է էս ամենը, Երանի այն օրերը, որ մենք իրար հետ դружно ապրում էինք»։ Մի գուցե կգան էլի այդ օրերը, իսկ գնդապետը տմտմբացրել է Հրաչյայի ուսը. «Քո շեխիդին դու գտնելու ես, քո տղան շեխիդ է եղել, մենք շեխիդներին սրբի պես պահում ու հարգում, մանարի անպայման կգտնես»։ Ու ման են եկել եղբայրները ու զինվորի մասունքներ են գտել, ծնոտ, թև, ոտք, ասել են՝ «Մի քանի ընտանիքի մասունքա, տանենք իրանց տանք, թող իրենք էլ թաղեն իրենց երեխեքին»։ Վահագն Հովակիմյանի մարմինը բարձունքում չի եղել, նրան գտել են Ստեփանակերտի դիահերձարանում, երբ լուր են ստացել, որ հունվարի 6-ին դիահերձարան 3 մարմին են բերել, երկուսն էլ անճանաչելի են, մենակ ոսկրերն են մնացել, մեկը պահպանված, պահպանված մարմինը Վահագինն էր, Հովակիմյան Վահագն Հրաչյայի, կարդացել են գրպանի փաստաթղթերում։ Չոքել են, լացել են ու նոր հասկացել են, որ Վահագին շեխիրի պես են թաղել, սրփորեն ու պատվով հանձնել են հողին, անգամ աստվածաշունչն են թողել գրպանում։ Վահագն Հովակիմյանի մարմինը հողարկավորել են հունվարի 13-ին։ Սույն հրապարակման հիմքը նրա հարազատների forrights.am-ին հայտնած տեղեկություններն են։Ում դեմ է Թուրքիան ուշ ցուցադրում կարծում։ Ում դեմ է ցուցադրված կարծում Թուրքիայի զորավարժությունը, որին մասնակցելու են նաև ադրբեջանական ստորաբաժանումները, ուղիղ իմաստով Հայաստանի։ Սակայն իրական քաղաքականության ռեժիմում ներկայումս իրավիճակը, երբ Արցախյան գոտում հաղթելով Հայաստանին, Թուրքիան չունի Հայաստանի ուշ ցուցադրելու անհրաժեշտություն։ Այդ ուժի ցուցադրությունը ուղղված է Ռուսաստանին և կարծի ընտրությունը որպես զորավարժության վայր չափազանց խորհրդանշական է, ոչ միայն պատմական իմաստով, այլ նաև ներկայի։ Հիշենք, կարծի այսպես ասած դիմաց Գյումրին է, որտեղ ռուսական 102-րդ ռազմաբազան է։ Ինչու է Թուրքիան ցուցադրում այդ ուժը կամ անում քաղաքական կոշտ ակնարկ, որովհետև ռուս-թուրքական հարաբերությունը մոտենում է մի կետի, որտեղ անկեղծության պահ է երկու երկրների համար։
Մարտին լրանում է ռուս-թուրքական պայմանագրի 100-երորդ տարելիցը։ Այդ պայմանագիրը ռեգիոնը բաժանելու մասին է։ Պայմանագիրը առ այսօր ռուս-թուրքական հարաբերությունը կարգավորող, այսպես ասած, հիմքն է։ Սակայն այդ հիմքի վրա առկա պատկերը բոլորովին չի համապատասխանում պայմանագրին։ Ընդ որում, այդ անհամապատասխանությունը սկսվել է ԽՍՀՄ փլուզումից հետո, երբ Արցախում եղավ հայկական հաղթանակը։ ԽՍՀՄ բացակայության պայմաններում Անկարան համարեց, որ այդ հաղթանակը պայմանագրի խախտում էր, որովհետև ԽՍՀՄ այլևս չկա, ու քանի որ Ադրբեջանը Թուրքիան դիտում էր հետ խորհրդային առաջնահերթություն, հայկական հաղթանակն էլ դիտարկեց այդ առումով ի պարտություն Ռուսաստանից, եթե Ռուսաստանի ժողովրդավարական հերանեկար ակնկալող ԱՄՆ-ն Թուրքիային այդ ժամանակ ցույց չտվեց միջամտել և կանխել ադրբեջանական պարտությունը, ապա հետո արդեն Ռուսաստանի ավտորիտարության կարծրացմանը խորհրդային աշխարհաքաղաքական նոստալգիայի վրա աշխարհակարգային հավակնությունների վերականգնմանը և արևմուտքի հանդեպ սառը պատերազմյան քաղաքականության իրագործմանը զուգահեռ արևմուտքը Թուրքիան սկսեց դիտարկել Կովկասում Ռուսաստանի ազդեցության հակակշիռ։ Այդ տրամաբանությունն էլ հասունացրեց նոր պատերազմ Արցախում, որտեղ այս անգամ արդեն ԱՄՆ-ն ու ՆԱՏՕ-ն չզսպեցին իրենց դաշնակից Թուրքիան, որը փոխեց ստատուս քվոն, պարտության մատնելով Ռուսաստանի դաշնության դաշնակից Հայաստանին։ Ռուսաստանը ընդամենը կարողացավ կորզել իր մասնաբաժինը, որը իհարկե ակնկալում է ռազմավարական հերանակարում վերածել Հենակետի, որտեղ հենվելով կառուցելու է ռեգիոնալ դիրքերի վերականգնման ծրագրեր։ Կստացվի, թե ոչ իրատեսական է, թե ոչ այլ հարց է, բայց այստեղ է նաև, որ Թուրքիան փորձելու է առավելագույնս օգտագործել իր առավելությունը և պատերազմի փուլից հետո փորձելու է այժմ էլ քաղաքական դիվանագիտական փուլում Ռուսաստանին առավելագույնս պարտավորեցնել ներկայիս ստատուս քվոյի հանդեպ, որը արդեն թուրքական հաղթանակով ձևավորված ստատուս քվոն է։ Թուրքիայի ուժի ցուցադրությունը ունի այդ նպատակը, և խորքային հերանակարը Արցախում հաստատված ռուսական ռազմական ներուժի քաղաքական խոցելիություն ապահովել է, որպեսզի Մոսկվան իր հերթին չկարողանա այդ ներուժը վերածել ռեգիոնալ վերականգնողական տրամաբանությամբ քաղաքական խաղակարտի։ Հայաստանից առկա իրավիճակը պահանջում է գերկենտրոնացում։ Հայաստանում առայժմ գերկենտրոնացում է բացառապես իշխանության համար պայքարում, որտեղ գործում է «ով մեզ հետ չէ, նա բոմժ է» գեր ռազմավարական տրամաբանություն։ Մոսկվան փոշմանել է։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Անդրեյ Ռուդենկոն հունվարի 14-ին ընդունել է Ռուսաստանում ԱՄՆ դեսպան Ջոն Սալիվանին և Ֆրանսիայի դեսպան Պիեր Լևին և տեղեկացրել հունվարի 11-ին Մոսկվայում եռակողմ հանդիպման մասին։ Տեղի է ունեցել կարծիքների հանգամանալից փոխանակություն Ղարաբաղյան կարգավորման հարցով, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների հետագա համատեղ ջանքերի վերաբերյալ, նշված է Ռուսաստանի ԱԳՆ հաղորդագրությունում։ Ռուսաստանը ԱՄՆ-ի ու Ֆրանսիայի հետ Մինսկի խմբի համանախագահ է։ Մոսկվայի եռակողմ հանդիպման արդյունքների մասին Պուտինը անձամբ էր զանգել ու տեղեկացրել Էրդողանին, սակայն Մինսկի խմբի համանախագահ երկրներին Ռուսաստանը տեղեկացնում է ԱԳ փոխնախարարի ու դեսպանների մակարդակով։ Ավելին, Ռուսաստանը տեղյակ չէր պահել ԱՄՆ-ին ու Ֆրանսիային սպասվող հանդիպման մասին։ Ռուսաստանը փորձում է չեզոքացնել Մինսկի խումբը, գերադասելով Անկարայի ու Բաքվի հետ համագործակցությանը։ Երևանը ներկայում դեկոր է, որի ստորագրությունները անհրաժեշտ են ռուս-թուրքական համաձայնությունները լեգիտիմացնելու համար։ Երևանում չեն գիտակցում հայկական ստորագրության արժեքը։ Միևնույն ժամանակ ամեն ինչ արված է դա չգիտակցելու համար։ Հպատակ, քաղաքական դասի և հակահայկական նողկալի քարոշության միջոցով։ Միևնույն ժամանակ Մոսկվան մի ոտքով շարունակում է մնալ Մինսկի խմբում և ժամանակ առ ժամանակ, իսկ հատկապես վերջին շրջանում ավելի հաճախ խոսում է հակամարտության երկարատև կարգավորման, Մինսկի խմբի և Ղարաբաղի կարգավիճակի մասին։ Սա հակասում է Պուտինի հայտարարությանը, թե հակամարտություն այլևս չկա, որին պարբերաբար հղում է անում Ալիևը։ Ավելի, Պուտինը միակ համանախագահն է, ով հայտարարել է, որ Ղարաբաղը Ադրբեջանի տարածք է։ Ինչն է պատճառը։ Ռուսաստանին բնականաբար Արցախի կարգավիճակը չի հետաքրքրում, ավելի ճիշտ կարգավիճակի խնդիրը կարող է պետք գալ Արցախում իր զորքերի կարգավիճակի և Ստեփանակերտի օդանավակայանի գործարկման խնդիրների համատեքստում, եթե իհարկե ռուսները մտադիր են մնալ Արցախում։ Բաքուն չի ստորագրել խաղաղապահների տեղակայման մանդատը,
և ցույց է տալիս օթանավակայանի գործարկումը, որը ռուսների համար ուղիղ կապի հնարավորություն կլիներ։ Այդ առումով ռուս խաղապահները մնում են օթում կախված վիճակում, բանավոր պայմանավորվածություններով։ Այս խնդիրը կարող է կարգավորվել Արցախի կարգավիճակի ճանաչման դեպքում, որը կարող է դիմել Ռուսաստանին խաղապահներ տեղակայելու համար։ Միևնույն ժամանակ Մինսկի խմբում Արցախի կարգավիճակի խնդրի լուծմանը Մոսկվան կհամաձայնի ռուս խաղապահների տեղակայման երաշխիքով։ Արցախի կարգավիճակի հարցը ավելին է իր ընդգրկումով։ Այն կարող է վերածվել ունիվերսալ ճնշման լծակի՝ մի կողմից Արևմուտք Ռուսաստան, մյուս կողմից Մոսկվա-Բաքու հարաբերություններին։ Բացի խաղապահների ու օթանավակայանի խնդրից, Մոսկվան կանգնած է նաև այլ խնդիրների առջև, որոնք կապված են Արցախի դեմ ահաբեկչական պատերազմի և հանցագործությունների հետ, որոնք նույնպես կարող են լուրջ հետևանքներ ունենալ Մոսկվայի համար։ Կաշխատի Մոսկվան Մինսկի խմբում, որը նրան հետարքիր է միայն իր նախաձեռնությունների լեգիտիմացման տեսակետից, առավել ևս, որ Հայաստանը որպես սուբյեկտ առայժմ հաջողությամբ չեզոքացված է ոչ միայն երակողմ հայտարարություններով, այլև Հայաստանում ձևավորված Նիկոլ պլյուս 17 սխեմայով։ Հայ ժողովուրդը սպասում է, դեռ սպասում է։ Եթե այսպես շարունակվի, մենք 17 կուսակցությունների միջոցով ևս մեկ անգամ կպարտվենք, և այս անգամ վերջնական։ Ինչ ենք մենք անում պատերազմից հետո երկիրն ու տնտեսությունը զարգացնելու համար։ Ոչինչ, ոչինչ չենք անում, քանի որ շարունակ պաշտպանվում ենք 17 կուսակցությունների հարձակումից։ Իսկ միգուցե սա հենց Ալիևի պլանի մի մասն է, որ կա։ Ադրբեջանն ու Թուրքիան միասին զորավարժությունների են նախապատրաստվում, իսկ Հայաստանում իշխանությունն ու ժողովուրդը ընդդիմություն կոչվածի հետ կամ դեմ վաղուց է զորավարժություններ անցկացնում։ Զավեշտ է, գուցե ծիծաղելի, բայց սա սարսափելի է։ Սարսափելի է տեսնել օրեցօր հզորացող Ադրբեջանի ֆոնին պառակտվող ու ոչնչացող Հայաստանի անօգնական պատկերը։ Զավեշտը կայանում է նաև նրանում, որ բոլորը խորհրդատու են, իսկ գործելու պահին չատին կաղ է, չալոն քոր է, մատին տկար, և առհասարակ, որ այսպես շարունակվի, ոչ զանգակատուն կունենանք, ոչ էլ զանգ կախելու կարիք։ Դեռ հայտարարված չեն առաջիկա արտախորհրդարանական ընտրությունների մեկնարկը, իսկ 17 կուսակցությունները ճեղքելով հավաքված ու բարկացած ժողովրդի բազմությունը խցկվում են մարզային ակումբներ մի քանի անհասկանալի անձանց համար քարոզ անցկացնելու, իսկ քարոզը բնականաբար ոչ մի աղերս չունի երկրի զարգացման հետ։ Նրանք բաց տեքստով ամենուր առաջարկում են երկրի կործանման քարտեզը։ Սմբատ Ղահրամանյանն իր Facebook-ի էջում գրել է. «Մենք պարտվեցինք այն ժամանակ, երբ օբյեկտիվորեն աղքատը ատեց հարուստին, որովհետև ի տարբերություն հարուստի աղքատը 24 ժամ աշխատում էր ընտանիքի տարական կարիքները հոգալու համար, և այսպես էլ երբեք չէր կարողանում պահել իր տունը. Իսկ հարուստը գործնականում անում էր այն, ինչ ուզում էր, գնում էր այն, ինչ ցանկանում էր, ապրում էր ինչպես երազում էր. Մենք պարտվեցինք ճչացող սոցիալական անարդարությանը, համատարած անհավասարությանը և անմարդկային անտարբերությանը»։ Facebook-ի օգտատերերից մեկը գրել է. «Օր կա, որ տարի արժե, տարի կա, օր էլ չարժե»։ Այսօր Հայաստանը գտնվում է հետպատերազմյան և դեռ համաճարակային ծանր ճգնաժամի մեջ։ Մեզնից յուրաքանչյուրից է կախված այդ ճգնաժամի հաղթահարումը։ Կառավարությունները կգան ու կգնան, քաղաքականությունները կլինեն ու չեն լինի, մարդիկ կմահանան ու կծնվեն, իսկ Հայաստանը հավերժ պիտի մնա։ Մարդն իր մահից հետո իր զավակներին անուն է թողնում. «Ես իմ անունը կթողնեմ հայրենիքիս, իսկ հայրենիքս զավակներիս»։ Շատ լավ հարթակ է Facebook-ը, սակայն այս հարթակն էլ, ինչպես համացանցի մնացած հարթակները, դանակի է նման։ Դրանով կարող ես հաց կիսել, կարող ես մարդ սպանել։ Մենք հայերս առանց բացառության լավն ենք, բոլորս լավն ենք, բոլորս հայ ենք, բոլորս մեր հայրենիքը սիրում ենք, ով սփյուռքում է, կարոտում է։ Հայաստանը մեր երկիրն է, մեր տունն է, մեր ծնողն ու երեխան է։ Երբ մեր երեխան սխալ բան է անում, մենք նրանից չենք հրաժարվում, այլ օգնում ենք շտկել սխալը։ Մեր երկիրը այսօր վիրավոր է, ու վերքերն էլ շատ խորն են։ Այդ վերքերը, որպեսզի բուժվեն, 12 միլիոն վիրակապ է հարկավոր, իսկ դա անհնար չէ, չէ որ մենք հենց այդքան վիրակապ էլ ունենք։ Մեր օրը պետք է տարի արժենա, քանի որ մենք այսօր ապրում ենք, իրենց կյանքը հայրենիքին զոհաբերած հերոսների շնորհիվ, և պարտքենք նրանց։ Կարևորեք կյանքի ամեն մի վայրկյանը, այն հանկարծակի հեռանալու տհաճ սովորություն ունի։ Իսկ ահա Փայլակուռուսյանն այսօր ներկայացել է բաց նամակով, բաց նամակ օրենսդիր և գործադիր մարմիններին։
Անթույլատրելի եմ համարում ՀՌՀ-ի կողմից քրեաոլի գարխիկ կուսակցությունների հերուստալիքներին նոր արտոնագիր տրամադրելուն։ Սա հակաժողովրդական քայլ էր, որն ուղեկցվում էր ընդդեմ ժողովրդի։ Պարունայք, կներեք, ինչ է դուք քույրեք, թե չեք հիշում, որ նրանք 22+ տարի ունենալով իրենց հոր անձնական դուքյանի նման լափարոշ բառապաշարներով մեդիա դաշտ կարողացել են բոլոր համապետական ընտրությունների, երկրի տնտեսության և տարբեր ոլորտներում առավելություններ ունենալ իրենց մրցակիցների նկատմամբ։ Ինչ է սա։ Սա էլ հո ԲԴԽ-ի սահմանադրական դատարան կամ դատաիրավական համակարգի ոլորտը չէր, որ արդեն չգիտեմ, հայտնում եմ ձեզ, եթե այս ուղղությամբ համապատասխան միջոցներ չձեռնարկեք, ապա նրանք իրենց հակաժողովրդական ապատեղեկատվություններով երկիրն էլ ավելի կապակայունացնեն։ Ուշքի եկեք, հետո ուշե լինելու։ Առանց այն էլ ժողովրդի դառն ու ցավը շատացել է։ Խնդրում եմ լուծարել հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովը։ Միևնույնն է, մենք ժողովուրդն է Տերը իր երկրի, առաջ Աստված։ Տպավորություն է, որ դատական ոլորտը վերահսկելու ցանկություն կա։ Լրագիր.am-ի հարցերին պատասխանել է փաստաբան Հովանես Քոչարյանը։ Պարոն Քոչարյան, դատաիրավական բարեփոխումների շրջանակներում Հայաստանում ներդրվում է մինչ դատական վարույթների նկատմամբ դատական վերահսկողություն իրականացնող մասնագիտացված դատավորների և կոռուպցիոն հանցագործությունների գծով դատավորների մասնագիտացման ինստիտուտ։ Ավելանալու է նաև դատավորների թիվը։ Դրա կարիքը կա։ Ես նախկինում ասել էի, որ եթե պետք է ընտրություն կատարվի մասնագիտացված հակակոռուպցիոն դատավորների և մասնագիտացված հակակոռուպցիոն դատարանների միջև, ապա գոնե ճիշտ կլինի ապահովել ներքին մասնագիտացում և ոչ թե ստեղծել մասնագիտացված դատարաններ։ Հիմա կոռուպցիոն գործերով մասնագիտացման հարցը կարծես թե որոշվեց, թե ինչով սա կնպաստի կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետությանը, ես վստահ եմ, որ ոչնչով էլ չի նպաստի։ Կարող է դա բերել դատավորների ու գործերի բեռնաթափմանը, միգուցե և բերի։ Դատական համակարգը բեռնաթափել պետք է։ Այսքան դատավորների հաստիքներ տրամադրելով, որքան պահանջում են միջազգային գործող նորմատիվները։ Այսինքն, եթե դատական համակարգը ծանրաբեռնված է, ապա դրա ամենաողջամիտ լուծումներից մեկը ճիշտ այնքան դատավորների հաստիքներ կամ տեղեր տրամադրելն է, որքան անհրաժեշտ է համակարգը բեռնաթափելու և արդարադատության որակը բարելավելու համար։ Բեռնաթափման իմաստով դրա կամ բան կա, բայց ես չեմ հավատում, որ դա կբերի կոռուպցիոն գործերի քննության արդյունավետությանը ու որակի բարձրացմանը։ Ինչ վերաբերում է այսպես կոչված մինչ դատական վարույթների նկատմամբ դատական վերահսկողությանը, այս մասով ևս փոփոխություններ են նախատեսված։ Այո, միակ դրական բանն այն է, որ նախատեսվում է դատական առանձին կորպուս ստեղծել, որը ըստ էության արդարադատություն չի իրականացնելու։ Համենայն դեպս, որքան ես հասկացա, Երևան քաղաքում այդպես է լինելու։ Նրանք զբաղվելու են վեճերի լուծմամբ, նախ քննության մարմնի դատախազի հետ ծագող վեճերի։ Դա շատ լավ է, բայց երբ այդ առաջարկությունը արվում է կոնկրետ վիճահարույց գործերի օրինակով, երբ տեսնում են, որ դատավորները այս կամ այն գործով չկարանավորեցին, հետևաբար նրանք վստահելի չեն և նման նախաձեռնություն է առաջ բերվում, այստեղ հարցեր են առաջանում։ Եթե նման նախաձեռնությունները ձեռնարկվում են կոնկրետ գործերից դժգոհություն հայտնելու հիմքով, ապա դա կարող է ունենալ որոշակի տենդենց։ Ես չեմ ասում, որ դա տոկոսով այդպես կլինի։ Ասում եմ, որ նման վարկը այդ կասկածի առիթը տալիս է։ Տպավորություն է, որ այդ ոլորտը վերահսկելու ցանկություն կա։ Այսինքն, հնարավոր քաղաքական վերահսկողություն են փորձում սահմանել և հատկապես հնչեղություն ունեցող գործերով կալանքի հարցով ազդեցություն ունենալ։ Այո, ես չեմ կարող երաշխավորել դա կլինի, թե չի լինի, բայց երբ կոնկրետ գործերի այսպես կոչված ձախողումից հետո է այս փոփոխության մասին հայտարարվում, դա նշանակում է, որ նման ենթադրությունները գոյության իրավունք ունեն և նման կասկածները չեն փարատվելու, որքան էլ այս բարեփոխումների հեղինակները պնդեն հակառակը։ Սա է մտահոգիչը։ Այս փոփոխությունը կարելի էր անել դատաիրավական բարեփոխումների շրջանակներում, այլ ժամանակահատվածում ավելի համակարգված մոտեցում ցուցաբերվեր։ Տեսեք, քրեական դատավարության նոր օրենսգրքի առաջին տարբերակում սրա մասին խոսք չկա։ Սրանք հայեցակարգային նորամուծություններ էին, եթե պետությունը այս գլխից նպատակ ուներ նման խնդիրներ լուծելու, ապա նոր օրենսգրքում
պետք է իրենց արտացոլումը գտնեին։ Այսինքն, պետությունը նման ցանկություն չի ունեցել։ Այդ ցանկությունը առաջացել է հնդածս պայմանավորված որոշակի գործերի վերաբերյալ արկա դժգոհություններով։ Հետևաբար, դատական համակարգի նկատմամբ մարդկանց վստահության բարձրացման մասին հնարավոր չէ խոսել։ Ոչ, չեն կարող խոսել։ Չի կարող դատական համակարգի մի մասի նկատմամբ լինել վստահություն, մյուս մասի նկատմամբ չլինել։ Չի կարելի դատական համակարգը մի գործով բեռնաթափել, մյուս գործերով չբեռնաթափել։ Իրենք այս հատվածական մոտեցումները չեն հասկանում։ Ես դա շատ վտանգավոր եմ համարում։ Ես համակարգային առավել ամբողջական լուծումների կողմնակից եմ։ Ես որպես իրավաբան հետևյալն էի առաջարկում։ Լավ է, որ թեկուզ այս վիճահարույց առիթով մինչ դատական վարույթում դատավորների մասնագիտացման խնդիրը բարձրացվեց, բայց մասնագիտացված դատավորներին ոչ թե պետք է տալ քրեական դատավարության օրենսգրքում առկա լիազորությունը, դա մեխանիկորեն փոխանցել իրենց, ասել, հիմա էլ դուք շարունակեք դա իրականացնել, այլ պետք է տալ լրացուցիչ լիազորություններ, որպեսզի մինչ դատական վարույթում քրեական դատավարության օբյեկտիվության սկզբունքը ավելի տեսանելի ու շոշափելի լինի, և սովորական քաղաքացիների համար կատարվող փոփոխությունները ավելի նկատելի լինեն։ Եթե այս դատարանները սկսեն վերահսկողություն իրականացնել նաև մի շարք այլ ոլորտներում, օրինակ մեղադրանքի հիմնավորվածության ստուգում, ապացույցների անթույլատրելիության արտակում, առանձին քնչական գործողությունների իրականացում, կողմերին անհրաժեշտ նյութերի փաստաթղթերի պահանջով որոշումներ ընդունելու լիազորություն, եթե այս փոփոխությունները ուղղված լինեին նաև մինչ դատական վարույթի փոփոխությանը, ես միանշանակ կողջունեի։ Տեսեք, մեկ անթույլատրելի ապացույցի ճակատագիրը կարող է որոշվել տարիներ հետո։ Ես իմ վարույթում ունեմ քրեական գործ, 5-րդ տարին է դատաքննություն է գնում, և մենք սպասել ենք այդքան ժամանակ, որ դատաքննությունը հասնենք, որ ապացույցների անթույլատրելիության հարցը քննարկենք։ Մի ապացույց, որը վճռորոշ նշանակություն ուներ մեղքի հիմնավորման հարցում, սա պրոբլեմ է, որը չի կարելի թողնել հետոյի, պետք է լուծել անմիջապես և հենց դատարանների կողմից։ Շատ հաճախ հանդիպում ենք չհիմնավորված մեղադրանքի որոշումների, անհնար է դատական առկա վերահսկողության շրջանակներում ինչ-որ բան ապացուցել։ Ասում են, կգա գործի ըստ էության քննելու ժամանակը, գնա ու ապացուցիր, որ մեղադրանքը անհիմն է, այսինքն մարդը կարող է անհիմն կալանավորված լինել, ապօրինի քրեական հետապնդման ենթարկվել, բայց ստիպված լինենք սպասելու գործի հիմնական քննությանը։ Այ եթե խնդիրը լուծվեր, այդ մասնագիտացված դատավորներին լրացուցիչ լիազորություններ տալով, ես միանշանակ կողջունեի։ Այնպես որ սա իրավիճակային լուծումի ենթադրող նախագիծ է, այսպես կոչված վեյթինգի շրջանակներում ընդունվող նախագիծ է, և քրեական գործերի քննության արդյունավետության հետ եկեք չկապենք։